ձեզ ներկայացնել նոր ժամանակի կրթություն հասարակական կազմակերպության ծավալած գործունեությունը։ Կազմակերպությունն իրականացնում է վերապատրաստումներ, ինչպես ուսումնական հաստատությունների ղեկավարների, տնօրենների համար վերապատրաստումներ, այնպես էլ փոխտնօրենների, ուսումնական գծով, ՄԿԱ գծով, մեթոդ միավորումների նախագահների, դասղեկների, միջին մասնագիտական հաստատությունների տնօրենների, այժմ նաև պարտադիր ատեստավորման ենթակա ուսուցիչների։ Կազմակերպությունը իր ամբողջ գործունեությունը ունի կայքեջում neweduk.am, որտեղից կարող եք ստանալ ամբողջական տեղեկատվություն, կարող եմ այստեղից ներկայացնել վկայականները, որոնք տրամադրվում են դասընթացի մասնակիցներին։ Հզոր դասեք ծրագիրը, քարշիջ ուժի ծրագիրը ներկայացվում է մեթոդ միավորման նախագահներին, ուսմասվար, ՏՀՏ, այսինքն տեղեկատվական տեխնոլոգիաները եւս մեզ մոտ արդի են։ Դասընթացներն իրականացնում ենք ինչպես առկա, այնպես էլ հեռավար, հիբրիդ տարբերակն ենք իրարում, որպեսզի մասնակիցների համար լինի մատչելի եւ ժամանակի առումով եւ երբ իրենց հարմար է, հա, բնակության տեղից իրենք կարող են մասնակցել մեր դասընթացներին։ Վճարովի է դասընթացները, ամեն դասընթացն ունի իր արժեքը, արժեքների հետ կապված մանրամասները կան կայքում, կարող եք տեղեկանալ ինչպես Facebook-յան էջից, այնպես էլ կայքից։